Այսօր Սյունիքում ՌԴ զինված ուժերի ստորաբաժանումներ։ Այն որ ասում են ոչ ռուսական դպրոցներին, ոչ ԶԼՄ-ներին, այդ առնվազն բան է, ասենք ստախոս է։ Իսկ եթե իրենք հավատում են, ասացին, ուղղակի պետք է ուղարկել հոգեբուժիմը, ոնում բավական լավ կամերայով։ Դե հիմա ամեն ապուշի ասած ես չմեկնաբանեմ, իսկ ապուշը ուշադրությունը կորցրած մարդն է, եթե ինքն չգիտի մեզ լսում, այլի։ Որտեղ եթե դու գիտես, որ պատերազմը մի քանի օր առաջ ու քո զինվորը զոհվում է, սպան զոհվում է եւ տեխնիկա ոչնչացման զորամասում, պատերազմի օրենքներով ասենք քեզ օրը մի քանի անգամ պետք է գնդակարեին։ Պապիկյան Սուրոն ուր պաշտպանության նախարար։ Բարև ձեզ, Իրավունք TV տաղավարում հրընկալել ենք ռազմական փորձագետ Պահեստազորի գնդապետ Հայկ Նահապետյան, շնորհակալություն պարոն Նահապետյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Նահապետյան, նախորդ ամբողջ չափաթվա ընթացքում Ադրբեջանը հետևողականորեն պաշտոնական հայտարարություններ հանդես գալիս, թե Հայաստանը, այսպես ասած, խախտում է հրադադարի ռեժիմը եւ այլն, եւ մեր պաշտպանության նախարարությունն էլ հետևողականորեն հերքում է դրանք։ Ինչ է իրականում կատարվում եւ ինչով սա կբացատրեք, զուտ տեղեկատվական, այսպես ասած, դիվերսիա է, թե սրա հետևում ավելի լուրջ հիմքեր կան, ինչու ոչ նաև պատերազմի հավանականության։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Եթե գնահատենք Ադրբեջանի կողմից այն կրակոցները, որը կային եւ հայ-ադրբեջանական սահմանում եւ Արցախ-ադրբեջանական, ռազմական խնդիր չէին լուծում։ Ընդհանրապես կրակում էին, ոչ խնդիր կար ենթադրենք բարձուն գրավելու, մարտական հենակետ գրավելու նման օպերացիաներ չի եղել։ Կրակոցներ է եղել։ Ասենք կարող նաև դիպուկարներ են աշխատել, ես չեմ բացառում։ Բայց ռազմական տեսանկյունից որոշի խնդիր չի դրվել։ Եվ եթե գնահատենք, որ վերջին այդ դուք ճիշտ գնահատեցիք, վերջին մեկ շաբաթվա ընթացքում այդ կրակոցները, ապա փորձենք հասկանալ դրա տակ կա միգուցե քաղաքական ենթատեքստ կամ կա բանակցությունների Սեղանի շուրջ Ադրբեջանի կողմից իր դիրքերի ուժեղացման համար, ասենք, ռազմական առումով ճնշումներ գործադրելու ցանկություն եւ այլն։ Ես կարծում եմ, որ այդ կրակոցները համընկան Թեհրանում Ռուսաստանի Դաշնության, Իրանի Իսլամական Հանրապետության եւ Թուրքիայի Հանրապետության նախագահների հանդիպմանը եւ դրանից հետո զարգացումների։ Ուղղակիորեն համընկան։ Եվ ընդ որում զարգացումները հիմա ընթացքի մեջ են։ Առաջին Թուրքիային պարտադրվեց Թեհրանում, որպեսզի ճանաչի Սիրիայի տարածքային ամբողջականությունը։ Մեկ, երկրորդ, որ Միացյալ Նահանգները, որոնք ունեն մի քանի փոքր ռազմակայաններ, հենակետեր Սիրիայում, պետք է դուրս բերվեն։ Թուրքիան պետք է իր զորքերը հանի քրդաբնակ շրջաններից, որովհետև այդ շրջաններում հիմա Սիրիայի զորքերն են կառավարական։ Իրանի Իսլամական Հանրապետության պահապաների կորպուսից որոշ ստորաբաժանումներ, Լիբանանյան Հզբոլահ կազմակերպությունը եւ Ռուսաստանը։ Այսինքն Թուրքիան ասում է, որ անելիք չունես, առավելս որ անկոչ յուրի կարգավիճակով ես։ Եվ որպեսի Թուրքիան պարտավորություն վերցրի, ինքը ստորագրություն դրեց մի փաստը թղթի տակ, որով ինքը պարտավորվեց անել դա, բայց մի բան ասել է Թուրքի կողմից, մի բան անել է, որպեսի Էրդողան հասկանա, որ Ռուսաստանն ու Իրանը, ինչպես ասում են, շատ ավելի լուրջ են։ Հաջորդ օրը իսկ Իրաքում սկսեց հակաթուրքական լուրջ ալիք։ Իհարկե, պատրվակը Իրաքի քրդական մասում Թուրքիայի կողմից խաղաղ բնակիչների ականակոցելներ, զոհեր եւ այլն, բայց ինչպես ասում են, պատրաստ վիճակում էր քրդերը, այնտեղ սկսեցին Իրաքում Շիա Մահմեդականները, մյուս տարածներում Իրաքի հաջորդ օրը հոգևոր առաջնորդը Թուրքիայի դեմ կոշտ խոսքեր, մի քանի օր հետո Թուրքիայի դեմ պատերազմ, կանաչ գոտու գրավում, ինք այսքան ոչ միայն հակաթուրքական, այլ Իրաքում նաև հակաարմենիական կամ հակաամերիկան։ Կանաչ գոտում, գիտենք, դեսպանատներ, կառավարման կենտրոններ, Իրաքի մեծահարուստներ, ինչպես ասում են, էլիտար տարածք, որով կառավարվում է Իրաքը։ Հիմա իրավիճակը մեծ հաշվով նաև այս գործընթացները Սիրիայում եւ Իրաքում գնում են Թուրքիայի դեմ։ Ճիշտ է, իր մեջ կա էլեմենտ հակաամերիկյան կամ հակառակցություն, բայց քանի որ այս տարածաշրջանում մեր ցարավելքում արևմտքի կողմից նշանակված նայողը Սմադրիաշին Թուրքիան է, բնականաբար առաջին թիրախը Թուրքիայում։ Հիմա
Թուրքիան ինչ հակակայլեր կարող անի, այսինքն ինքը որտեղ որ թույլ է, փորձելու է ընկրկել նահանջել կամ քայլեր չանել ժամանակ շահել, որտեղ ուժեղ է այդտեղ նախարարցակ լինել, որպեսզի հավասարակշռությունը պահի, այսպես ասեմ։ Ուրեմն առաջինը հարավային Կովկաս, հայ-ադրբեջանական զամանակ, այս մեկ շաբաթվա լարումները եւ ադրբեջանի կողմից ռազմական գերատեսչության ղեկավարի շուրթերով ապատեղեկատվության տարածումը, զորքերը առավել բարձր մարտական պատրաստության բերել է եւ այլն, այս բոլորը ինչի մասն է խոսում, որ Թուրքիան Ռուսաստանին եւ Իրանին փորձում է հասկանալ տալ, որ եթե Սիրիայում եւ Իրաքում իրենք քայլերը իրենց շարունակեն Թուրքիայի դեմ, ապա ինքը այստեղ կարող է սկսել գործողություն։ Ընդ որում, ի լրացումն կամ ի հաստատումն, եթե իմ գնահատականը, երեք սկսեց Սերբիայում, Կոսովոյում։ Այնտեղ եւս ՆԱՏՕ-ն եւ Թուրքիան է, այսպես ասենք։ Եվ անցաթղթերի, անձնագրերի փոփոխությունը Կոսովոյի սերբական մասի բնակչության մոտ եւ այսպես կոչված ոստիկանական ուժերի, բայց որոնք ռազմականացված ստորաբաժաններ են Կոսովոյի սերբական սահմանի մոտ, սա եւս մի տեղ է, որտեղ Ռուսաստանի դաշնակից Սերբիան փաստորեն ճնշումների է ենթարկվում ՆԱՏՕ-ի եւ Թուրքիայի կողմից։ Թուրքիան Կոսովոյում եւս ներգրավված ու ներկայացված է։ Եթե դրան էլ գումարենք, որ Թուրքիան ներկայացված է Աֆղանստանում եւ Միացյալ Նահանգների զորքերը դուրս բերեցին օթանավակայանները, ենթակառուցները, կառավարման կետերը եւ այդ ամբողջը տրված է Թուրքիայի զինված ուժերի հսկողության տակ։ Հիմա երկրորդ ճակատ փորձել են բացել այս ուղությամբ, թե այն որտեղ ստացվի, չէ, կարող է խնդիրը ճակատի բացումը չի։ Այն ճնշումները, որ Սիրիայում եւ Իրաքում հիմա տեղի ունեն, դրան որոշակի առումով հակակշիռն է։ Թեև չեմ բացառում, որ նաեւ խնդիր դրված է ճակատի բացումը։ Ճակատը բականին լուրջ ռազմական սադրանք կամ գործողություն դելնի, որ ճակատը այսքան պատերազմ կամ լայնածավալ ռազմական գործողություն, հա, դա լուրջ։ Այդպիսի լուրջ վիճակ կա, այո, այստեղ մեզ մոտ։ Հայ-ադրբեջանական Արցախ, բայց կարծում Ալևին որքան էլ ստիպեն, այլ շատ ավելի ստապ գործի չէ եւ բազմափորձ, ինք հասկանում է, որ խաղեր տալը այն ու ամենայնիվ երկու աթորի վրա նստելի է, այն ինչ որ սահմանում։ Օրինակ հիմա Ալևը մտածում է, լավ, հիմա ռուսները հստակ գիտեն, որ փետրվարի 24-ից հատուկ ռազմական գործողությունից հետո, երբ ՌԴ-ն սկսեց Ուկրաինան, ինքը օգնում է Ուկրաինայի զինական առումով։ Եվ կարծում եմ, որ դրա մասին ռուսները գիտեն։ Պարոն Ապետյան, ազգային ժողովի պատիվունեմ խմբակցության պատնավոր Տիգրան Աբրամյանը երկու վարկած է առաջ քաշում, ասում է, այս այսպես ասած տեղեկատվական դիվերսիան պայմանավորված է կամ շանտաժով, որ փորձում են Հայաստանից իրոք գործնական քայլեր կորզել, ինչի մասին հայտարարում էր Էրդողանը, կամ պայմանավորված հանձնում է տեղի ունենում, որ դրան այս դեպքերին հաջորդելու են ինչ-որ սադրանքներ, բախումներ, ինչի հետևանքով մենք կունենանք պոլուսներ, որին եք դուք հակված։ Որից մեկին էլ հակված չեմ, ուրեմն առաջին միջանցքի մասին է հիմնականում Զանգեզուրի միջանցք հանձնումը, դա է, Խոստյունիկը չեն հանձնելու։ Այսօր Սյունիկում ՌԴ-ը զինված ուժերի ստորաբաժանումն է։ Ինչ ասենք, որտեղ ինչ քանակով ինչ մարտական խնդիր, որտեղ առանց որ այդ տարածքում հա կառավարությունը հողահատկացում արել։ Եվ Ռուսաստան եւս ասում է, որ 102 ռազմաբազան, որը այսօր Հայաստանում երկու հենակետ ունի, երկու տեղում է՝ Գյումրի, Երևան, Երևան, Էրեբունի։ Հիմա եւս երկուսը ավելանալու է։ Այսինքն Ադրբեջան չի գրավելու Սյունիկը։ Խնդիրը այդ միջանցքի մասին է։ Այդ ճանապարհը ընդ որում ինքը ինչ է դառնալու Ադրբեջանի եւ Թուրքիայի համար։ Հայաստանը որովից է հսկողություն ըստ Ադրբեջանի եւ Թուրքիայի պիտի չունեն այդ տարածքի վրա։ Այդ մեքենաները անխափան Ադրբեջանից պիտի գնան Նախիջևան եւ հակառակ։ Իսկ Նախիջևանը Թուրքիայի սահմանում, այսպես ասեմ։ Բայց այդ իրենց ցանկությունը ընդհանրապես ցանկություն է, որից է ձևով իրավական առումը, որից հետո ամրագրված չի։ Ոչ նոյեմբերի 9-ի, ոչ հունվարի 11-ի, ոչ նոյեմբերի 26-ի հայտարարություններում կամ փաստաթղթերում, որով կարգավորվում է հայ-ադրբեջանական ներառնել Արցախյան հիմնախնդիրը, այդտեղ չկա։ Հիմա դա Ադրբեջանի եւ Թուրքիայի ցանկությունն է։ Այդ ցանկությունը ցանկություն, այդ ցանկացեք։ Խաչիցս կոլկա խաչիցս։ Ու թող ուզեմ։ Դա չի լինելու եւ
դրան դեմ արտահայտվեց հուլիսի 22-ին կանսներ հանդիպումը Թեհրանում այդ հանդիպման ժամանակ երեք նախագահների հանդիպման ժամանակ Այս վերջին զարգացումների նախորդել էր այն, որ ԱՄՆ-ի պետական քարտուղար, հա, Բլինքենը խոստացել է եւ Նիկոլ Փաշինյանին եւ Ալիևին տեխնիկական աջակցություն ցուցաբերել կոմունիկացիաների ապաշրջափակման հարցում։ Դուք պատճառահետևանքային կապ տեսնում եք այստեղ։ Կողմերից մեկը, այսպես ասած, համաձայնեց։ Եկեք այսպես նայենք։ Ուրեմն, այս տարածաշրջանում 3 պետություն կա, գործնականում տարածաշրջանում, որոնք հավակնում են ունենալ գերիշխող ազդեցություն։ Եվ այդ երեքը հանդիպեցին Թեհրանում։ Այնտեղ Սիրիան էր առաջին մասը, երկրորդ մասը այո, այս տարածաշրջանն էր։ Հետո նաև տնտեսական եւ այլն։ Հիմա ինչա ուզում Թուրքիան։ Թուրքիան ուզում է եւ որի մասին դեպս վերջերս Էրդողան ասաց իր համար կարմիր գծեր եւ դա որ Արցախ ամբողջովին դիլինի Ադրբեջանի կազմում եւ դրա վերաբերյալ Հայաստանը կեցածի դրսովորի իրավական առումով սա առաջին այս դա նշանակում է խաղապահներին դուրս բերում բնականաբար խաղապահը դուրս է գալիս Հայաստան-Թուրքիա հարաբերություններ է ստեղծում ճանապարհները բացում եւ այլն եւ այլն այդ դեպքում հարց առաջանում բա 102 ռազմաբազան ինչ է անում այստեղ բարձր Թուրքիայի եւ Թուրքիայի վերադաս Մեծ Բրիտանիա եւ Ամերիկա ուզած է դա է շատ պարզ է այսինքն բացված է այլե խաղակարտերը ինչպես ասում են արդեն բաց է ինչա ուզում Իրանը Իրանը չի ուզում որ եթե մտածում է եթե այն ամենը Ռուսաստանը ինչ որ իրավիճակային լուծումներ տալով մի փոքր ժամանակավորապես այս տարածաշրջանից նահանջի ապա այդտեղ Թուրքիա պետք է այդ բակում չվերցնան ինքը Իրանը նստակա Չմոռանանք, որ Իրանը 200 տարի առաջ ըստ տարածքում տերիտորիալություն անում եւ պարսկական կայսրության մասը, այնպես որ իրաս եւ պատմական հիշողությունը եւ ոչ մի խիստ արթունա։ Ինչա ուզում Ռուսաստանը, Ռուսաստանը Ուկրաինայում, ինչպես ասում են, հարցերը լուծելուց հետո Արեմուտքի եւ ՆԱՏՕ-ի այնտեղ իրականում այն Ուկրաինայի դեմ չի գրում։ Իրականում գրում է երրորդ համաշխարհային պատերազմ, տակ պատերազմ Ուկրաինայում ՆԱՏՕ-ի եւ Ամերիկայի դեմ։ Այնտեղ հաղթելուց հետո գալու այստեղ իսկ այստեղ ասելով դրա վերաբերյալ ես վերջերս Ռուսաստանի Դաշնության պաշտպանության նախարար Շոյգուն ասաց վերականգնվելու այդ միությունը ստեղծվելու է դա շատ բնական է եւ իրավական է 45 թվականի Պոզնան կոնֆերանսով այդ տարածքը դե յուրե առայսօր գոյություն ունի ճիշտ է շատերը ասում են փլուզվել բայց այդպես բան չի իրավական առումով պետությունը չի լուծարվել չկա այդպիսի որոշում խորհրդանության մասն եմ ասում բայց հիմա խորհրդային միության ձևաչափով չի լինել ձևաչափը ասելով մոտեցումները միջ պետական հարաբերությունը պես չի լինի ինչպես խորհրդային միության ժամանակ խորհրդային միության 13 հարաբերություն նստած է Ռուսաստանը Ուկրաինայի ուզին դոտացիայի տակ էին ներան նաև Հայաստան Հայաստանը տարվում երկրորդ հարաբերություն էր շատ դոտացիա ստանում Վրաստանից հետո այդպես չի լինի Եթե ուզում ես նոր միության մեջ, քո քաշային կարգը որն է, ինչպեսին է, ինչ խնդիրներ ունես առաջնահերթ, տանգային եւ այլն, ըստ այդ բանակցությունները գնալու է, եւ ըստ այդ բանակցությունների միությունը կազմում է մենք ՅԱՏՄ-ի անդամ ենք, հապ կանդամ ենք, չէ՞, ինչպես ասում։ Իսկ Ռուսաստանը դա է ուզում վերականգնել, որը եւ իրավական եւ բարոյական առումով իրեն թույլատրված նորից եմ ասում, 45-ի Պոզդամ է, պետությունը կա, իրավական առումով խորհրդային միությունը կա։ Չի լուծարվում։ Ինչքան մոտ է դառնում այս միության, հա, այսպես ասած, մի սուհալուն արյուն ստանալը հակառուսական ալիք գնալով ավելի ակտիվանում է, պարոն Ապետյան, մենք նախորդ շաբաթ արդեն տեսանք, որ նոր նախաձեռնությամբ անգամ հանդես եկան ոչ ռուսական ԶԼՄ-ներին, ոչ ռուսական դպրոցներին կարգախոսով Խզմալյանը եւ Խարաճյանն են նախաձեռնել, դրան նաեւ արդեն զուգահեռ կատվական դաշտում է հակառուսական ինչ-որ հիստերիա, հա, ճղաձգումներ առաջանում։ Արդյոք նրանք հաջողելու են։ Ասեմ, որ բականին լուրջ գումար է Հայաստան մտել դրսից այդ կարգի աշխատանքների համար, տարբեր ֆոնդերով։ Այս վերջերս էլ Միացյալ Նահանգները հայտարարեց, որ լուրջ գումարներ գալիս են։ Հիմա այդ գումարները, ինչպես ասում են, ցույց տամ, որ աշխատում են։ Այն որ ասում են ոչ ռուսական դպրոցներին, ոչ ԶԼՄ-ներին, այնտեղ առնվազն բան է, ասենք ստախոս է։
Իսկ թե իրենք հավատում են ասացին, ուղղակի պետք է ուղարկել հոգեբուժի մոտ։ Ոնդում բավական լավ կամերայով։ Որտեղ մեն հոգեկան հիվանդը կարա գնահատի, իրավիճակը այդպես։ Մեկ ռուսական զլում էին, արևմուտքը առնվազն 20-30, ընդվում շատ ավելի լուրջ ֆինանսավորում զլումը։ Պետք է ասող եք իբր հայապահպանություն, բայց անգլիա խոս, անգլիա լեզու զլումներին, հա, անդրես ֆինանսավորող, ազդեցություն գործակալը չբարձրացնում։ Այսինքն խնդիրը Ռուսաստանի ինքն փող է ստանում Ռուսաստանը ցավ շփրտել, ոչ ավել, ոչ պակաս։ Դե մենք է սիրտը ցավում հայերենի համար, հայերենի համար սիրտ ցավողը հաստարկված պետք է խոսա։ Օրինակ ես ասեմ, որ խորթային միջև ժամանակ բոլոր մասնակիցներին ռուսի մենք համաշխարհային գիտական մշակութային եւ այլ ոլորտների այդ զարգացումներից հետ չմնայինք հայրս Մոսկվան կենտրոնացված նախ ստեղծում էր բարերարներ ենթադրենք անգլերեն ռուսերեն տարբեր ոլորտների որովհետև հիմնական խորհրդային միության ասենք գոնե կեսը ռուսալեզու է չէ եթե ոչ ավել բայց ինքը միաժամանակ նաև ռուսերենից թարգմանում էր այդ տերմինները մասնագիտական հայրեն բարերարներ էին ստեղծում որովհետև հայ մարդը այստեղ մասնագիտությունը ենթադրենք համակարգչի հետ աշխատանքը սովորելուց ինք անգլերեն բառը չօգտագործի ինք հայրեն բառը օգտագործի այսինքն լեզվի պահպանման խնդիր է որտեղ այդ օտար մասնագիտական տերմինները աղճատում են լեզուն փոխում են լեզուն չէ ոսկան դրա մասները մտածում որ հայրենով մասնագետները ասենք ծրագրավորողները նաև այդ հայրեն տերմինները իմանային դա ունի բառաններ է ստեղծում վերջին բառանը ես փաստացեմ ասում մասնագիտական տեխնիկական բառան մի ոլորտում 1991 թվականին ա եղել իս դրանից առաջ հարյուրավոր հազարավոր բառաններ է ստեղծում որտեղ մոսկվան մտածում է որ հայրեն լեզվի պահպանությունը իր ընդհանուր պետության հարստություններից մեկն է ինքը խնդիր չուներ ասենք 10-20 միլիոն ազտեկներին մայաներին ոնց որ ոչնչացրեցին ամերիկա մարտցանուկ ինքնին ժողովրդներին վերացնի ընդհանրապես այդ ժողովրդին գիրու գրականություն է տալիս էստոնացիները մեծ որ հիմա այսպես ճորրում խոսում են իրենց գիրու գրականություն ռուսներն են տվել Այբուբեն չունեին։ Հիմա նրանք ովքեր որ ուզում են լեզվի պահպանման համար խոսում են մեծ-մեծ։ Իրանք դա ասեն, օրինակ 91 թվականից մինչև հիմա անգլերենից հայերեն մասնագիտական քանի բառան է ստեղծվել, որովհետեւ հայ մասնագետը այդ ոլորտի մասնագիտական շփումները Հայաստան ներսում հայերեն լեզվով անի, ոչ թե անգլերեն օտար բառեր օգտագործի։ Զրո բառարա, զրո։ Էս ասել են ճորրոք խոսալը։ Պարոն Ապետյան, Խարաճյանի որդին խորհրդականն էր Նիկոլ Փաշինյանի եւ նաեւ քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ է։ Արդյոք այս հակառուսականության հետևում նաեւ իշխանությունն է կանգնած, թե սա այդ արևմտամետ ընդդիմադիր շրջանակների, այսպես ասած, ակտիվության դրսևորումն է։ Դե 1000 թելերով դրանք իրար հետ կապված են։ Արսենն ու Նիկոլը նոյի թվից ընկերներ են։ Հիմա այն պարա սորոսական շարժումներ, որ կար երիտասարդական տարբեր երկրներում, այդ շարժման հայաստանյան մասնակիցների հիմնադիրներն են Արսենն ու Նիկոլը։ Պարը այստեղ հիմա էլ կոչվում, եթե հիշում եք։ Իրանք 1000 թելերով իրար հետ կապված են։ Արսենն էլ 1000 թելերով ԱՄՆ-ի արտաքին հետախուզության հետ կապված, կենտրոնական հետախուզական վարչություն։ Ոս բաները չի վերանում։ Ճաշված իր մայրը, ճաշված մոր շրջապատը, իր շրջապատը, ճաշված Արսենիկինը, կադրային աշխատողը այդ կառույցի Թբիլիսում երկար ժամանակ ԶԼՄ-ով են զբաղվում, դե բարև ձեզ էլի։ Թիրախին ջավախկա հայությունն է։ Արսենը հիմնականում զբաղվում է ջավախկա հայությամբ։ Նաև այս Միսինյանյան կարմիր դեգեներատ։ Դրա հետ միասին։ Իս դեգեներատները ես ասեմ, եթե Սինյանը մեր հաղորդումը լսին կարող ուշի, նրանք են ովքեր մարմնով հոգով մտքով պղծված են։ Իսկ այդ անձը պղծված է։ Իր ամբողջ կենսագրությունը մինչև այստեղ նշանակում որ նայեք էտա։ Հիմա այո, հակառուսականությունը պետք է ավելացնեն այստեղ, որտեղ եթե Ռուսաստանը իր ազդեցությունը առարկայապես մեծացնում, հա, բնականաբար հակազդեցություն պետք է ավելացնեն, բայց այդ բոլոր ճորրոմ խոսացողներն ընդհանրապես մի հարց կարելի ատա։ Մեկ հարց։ Հələ ամտանգայինը չեմ ասում։ Բայց ակնհայտ է, չէ՞, որ Արցախի եւ Հայաստանի քաղաքացիների եւ երկրի ամտանգությունը գործնականում Ռուսաստանն ապահով, փաստա դա, որովհետեւ դրա հետ ոչ մեկ հակառակ չի կարող։ Մի քանի ապուշներ էլ կան, որոշ կառույցներում ասում են, չէ,
Սրանք դուրս գան ամերիկացի գանք պահեն, նա ամերիկացի տեսան Կոսովոյում երեք ոնց էին պահում կամ Սիրիայի քրդական վայրեր ոնց էին պահում։ Ես մի տրիվիալ հարց տամ, եթե վաղը մի սուրը, մենք օրինակ միջազգային շուկայում գազը ինչ արժի, ոտ 2300 դոլար մեկ խորանարդ, 1000 խորանարդ մետր, մենք ինչքանով ենք գնում, 180-ով, տարբերությունը ոնցով թե էական է, չէ, հիմա պատկացրու Հայաստան ասում է, հա հիմա ձեզելում դրանով տալիս, իմ ապրանքն է, վաճառում եմ ես գնում, ինչը կարծում, Հայաստանի տնտեսությունից առանցքային գոյություն չունեցող, տնտեսությունը էլ մի էկոնոմիկայի նախարար կա, որ տոկոսները թվեր է գրում, 30% աճ կլինի Թուրքիայի հետ, բացենք բան, արցենք, դե հիմա ամեն ապուշի ասած ես չմեկնաբանեմ, իսկ ապուշը ուշադրությունը կորցրած մարդն է, եթե ինքն չգիտի մեզ լսում է, էլի, ուզում ասեմ չշտապեն, ասել նա ապեցեն հայկ իրենց վիրավոր, ապուշ հետ ուշադրության պակասը, չի կարող ես մեր իրավիճակում մարդը ապրել, գնահատել մի բան և խոսել ուրիշ բանից, ուշադրություն կորել, և հետևաբար, եթե միա Ռուսաստանը ուզենա ինչ-որ լծակներ օգտագործել, ասեմ միայն գազի գինը, գազի գինը կբարձրացնեն, կտեսնեն մի շաբաթ հետո Հայաստանը ինչա կատարում, այսինքն տնտեսությունը գործնականը, որը նստած է գազի վրա, որտեվ գազն է հոսանք տալիս, անվտանգությունը, և Ադրբեջանի Թուրքիայի ռազմական նկարտումները Հայաստանի նկատմամբ, բոլորը կանխարգելու է դեմ առում Ռուսաստանը, բայց հիմա դրանից հետո այստեղ կան որոշ դեգեներատներ, որոնք խոսում են Ռուսաստանի դեմ, հայում են շու բաներ ասում, ուրեմն իրենք վճարված մարդիկ են, պատերազմի ժամանակ այդ մարդկանց արագ հայտնաբերվում են և ռազմադաշտային դատարաններ կանգնացնում են պատիտակ, ուղղակի գնդակահարում են, որպես թշնամու գործակալ, մի բացահայտված է, հիմա սրանք թշնամու գործակալ են, ակնհայտ է գործակալ, ազդեցությանն չի, ազդեցությունը ֆինանսավորում է, սրանք կոնկրետ գործակալներ են, հիմա բայց ասենք մենք հանդուրժում ենք, մենք մտածում ենք, մենք բացատրում ենք, մենք հորդորում ենք, ասում ենք ախր դա լավ չի, մի մարդ եկել է մարտական խնդիր ալուծում Հայաստանում, մեզ պաշտպանող պետությանը ամեն ինչ անում է, որ դուրս դնի, ամեն ինչ, իսկ այդ միայն թշնամի, միայն Թուրքինա չէ պետք, հիմա եթե Ռուսաստան Հայաստանից դուրս է գալիս, Թուրքիայի և Ադրբեջանի ինչ ազսվելու Հայաստան մտնելու, այդպես Իրաք չմտան, Սիրիա չմտան, Լիբիա չմտան, Կիպրոս չմտան, որտեղ չմտավ Թուրքիան, ինչի՞ մասն է խոսքը, մեկ-մեկ ինձ ասում են, դե բան միջազգային իրավունք, Ադրբեջանը ոնց կմտնի Հայաստան գրավի, ասում Հայաստանը 93-94-ին ոնց 7-ը շրջան վերցրեց, դե սխալ եմ ասում, Ադրբեջանից վերցրեց, չէ, որ լղի մի մեջ չէր մտնում, իսկ ի՞նչն է խանգարում ես, որ Ադրբեջան ուժեղ իրավունքով, եթե Ռուսաստան չկա, մտնի վերցնի, առայս որ այդ երկրի նախագահը այն ժամանակ 93-94-ին Լևոն Տեր-Պետրոսյանը չէր ասում, որ ISS-ը Բաքուն էլ մերն է, հիմա ալև ասում են, Երևանը մեր պատմական բանն է, քաղաքն իհարկե կեղծում է, Սևանը մերն է, Զանգեզուրը, Սյունիքը մերն է, Լրիվ մերն է, կոնդնել է ասում են մերն է, ի՞նչ, կոնդնել է ասում, կոնդնել է մերը, դուք հասկանում եք, այսինքն ինչու է ասում, պատական չի ասում, ինքը նաև իր բանակին Վաղչեմ Սուրը իրենք սպասում են այդ առիթին, եթե այդ առիթը հանցացավ, ապա իր զինվորին ինքը մոտիվացիա է տալիս, ոչ թե օկուպանտի, որի կռվելու ցանկությունը ինչ-որ օտարի հող վերցնելու, եթե թալանել Իրանը չի, մոտիվացիան շատ ցածր է, կռվելու ցանկությունը, զոհվելու, իսկ երբ որ իր զինվորին սպայն ասում այն, ինչ որ հիմա դուք վերցնելու եք Հայաստանից, այդ մերն է, եւ դուք ազատագրող եք եւ վերջին աշխարհ շահիդ եք դառնալու, եթե զոհվեք էլ, ապա ի՞նչ նշանակում, մոտիվացիա չէ բարձրացնում, պատերազմի ժամանակ իր բանակի առավել մարտական ոգին բարձր լինի, հիմա Ադրբեջանը այդ ուզում է, այս սրանք ասում են, խնդրում ենք խաղաղություն, նրանք էլ ասում են, հա լավ է, լավ է, լավ է, խաղաղություն, խաղաղություն, դու կարևորը Փաշտյան Նիկոլ, բանակը ոտի մի հանձենք, մի գնի, զորքդ մի պատրաստի, խաղաղություն, խաղաղություն, ապրի Փաշտյան Նիկոլը, իրենք սպասում են մի ակնթարթ, մի պահ, իսկ այդպիսի պահեր պատմության մեջ լինում են, և ագրեսիա, ռազմական ագրեսիա, այդ ուժի դեմ ներառել, որ ադրբեջանական համազգեստով թուրքական բանը կարող է լինել, վստահաբար, որոնք նախջևանում են, շատ վաղուց, Պարոն Ապետյանի, դե պատերազմից վերջին բացահայտումը այն էր, որ Մատաղիսի հրամանատարը, հա, կալանավորվեց Սևակ Աբրահամյանը և մեղադրամքի հիմքում անգործությունն է եղել հենց պատերազմի, այսպես ասած, սկզբում, ասում են, որ իրենք զինվորական փարթի էին կազմակերպել, դրանից հետո էլ անգործության են մատնվել, արդյոք սա ամենախոշոր անձն էր, որին պետք էր անգործության մատնվելու, այսպես ասած, հիմքով կալանավորել,
Անգործան հիմքով առաջինը Փաշինյան Նիկոլին ձերբակալը։ Անդուրում ես օթիս բանը չեմ ասում, իմ ասում։ Որը նույն Փաշինյան Նիկոլը հրապարակա Վասիլա, մի քանի օր առաջ իրան գիտեին պատրաստի օրը ժամը։ Ցա ասելա։ Նո չի կարող հրաժարվել, ասել գիտեք, ես մի բան ասեցի, օթի մեջ այդ խոսքերս այդպես տատանուներ տվեց։ Անդուրում արքան ժողովի ամբիոնից է ասել։ Խփեց պատերին։ Մարդկանց վրա շոկը ցուրտ ազդեց, ես մի բան ասեցի, իրենք ուրիշ բան ասեցին։ Իդեպ այդ հնարքը գիտեք ով ալավ օգտագործում։ Խարիզմատ եկեղեցու աղանդավորները։ Քանի որ մեծամիտ են, փառասեր են, ներողություն խնդրել չգիտեն, ներել չգիտեն, բայց ինձ քրիստոնյային ասում։ Որ մի բան սխալը բռնում ես խոսելուց, հա, իրենք իրենց համար այդ ողբերգությունն ա, իրենք ոչ կարող են սխալվել։ Իրենք անսխալական են։ Իրանք նույնիսկ անսխալական են Հիսուսից առաջ։ Հա, այդպես հա։ Մի զարմացեք։ Հիմա եւ հետեւաբար Փաշինյան Նիկոլը հաշվել է, որ այդ դպրոցը անցել է, այս Փաշինյան Նիկոլը մի քանի լուրջ դպրոցներ է անցել։ Կրթություն է ստացել, ես չգիտեմ դիպլոմ ստացել է թե չէ, բայց այդ դպրոցներով ինքը անցել է։ Հիմա Փաշինյան Նիկոլը ինքը ասելա, որ պատերազմի մասին գիտեն։ Իսկ գիտեք այդ ինչա նշանակում։ Եթե դու գիտես, ասենք 3 օր առաջ օրը ժամը, որ Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության զինված ուժերի, ոչ միայն բանակի, զինված ուժերի որևիցե զորամասում չպետք է լիներ զենք, զինամթերք, անձնակազմ, ռազմական տեխնիկա, չպիտի լիներ։ Ինչու? Որտեղ երբ որ պատերազմը սկսում, հակառակորդը առաջինը թիրախավորման նաև բացի սահմանային գոտուց, որտեղ որ ճեղքում տանի, նաև մի փոքր թիկունքում գտնող զորամասերը, տեխնիկան, անձնակազմը, ճիշտ է, որտեղ հիմնական մասը այնտեղ է։ Փոքր մասն է, չէ՞, ճակատում մարտական հերթապահություն իրականացնում։ Եվ հետևաբար ամբողջ անձնակազմը եւ Արցախում եւ Հայաստանում զին անձնակազմը, զին տեխնիկան, ռազմամթերքը բոլորը ամբողջովին դուրս էին գալիս, մինչև կային մակետներ։ Այդ մակետները դրվում էին, որ հակառակորդը գլխի չուներ, որ դու գիտես հարցակման պահը եւ ինքը հետաձգի։ Ինքը տեսնում է վերևից, հետազոտում է, ասենք, անոթաճուներով, կա տանկերը, կան, չգիտեմ, հրետան, բայց այդ բոլորը մակետ են։ Անկե կոպեկներով վաճառվող ռեզինե բաներ, ուղղակին լավ է դա։ Եվ անձնակազմը դուրս է գալիս։ Հիմա հարց, երբ որ իրապես քնի չանժան հանձնաժողով պարզվի, թե որքան տեխնիկա եւ անձնակազմ մենք կորցրել ենք զորամասերում հարցակման պահին, այդ ժամանակ Փաշինյան Նիկոլը եւ ռազմական ղեկավարությունը, ովքեր որ պատասխանատու են եղել, պետք է իսկապես կանգնեն դատարանի առաջ, որովհետեւ եթե դու գիտես, որ պատերազմը մի քանի օր առաջ ու քո զինվորը զոհվում է, սպան զոհվում է եւ տեխնիկա ոչնչացման զորամասում, պատերազմի օրենքներով, ասենք, քեզ օրը մի քանի անգամ պետք է գնդակարեին։ Եվ դրա համար եմ ասում, առաջինը Փաշինյան Նիկոլը, որտեղ ինքն է վերջին հաշվով, եթե չհայտարարված պատերազմը, իսկ իրականում պատերազմի մասն է եղել, թե ինքը վաղը կարող ասի, գիտեք, Հայաստանով ասում, որ պատերազմի մեջ այն ազգային ժողովը ընդունել է, որ պատերազմի մեջ այդ գրուտիտի տեղը ինքն ունի, բայց դա չի օգնի։ Փաստա, որ ինքը ստորագրել է նոյեմբերին իր մի փաստաթղթի տակ, որտեղ Հայաստանը կողմ է հանդիսացել պատերազմի, ասում ինքը չի փախնի, այդ գրուտիտը չի անցնում, ասի Հայաստան չի հայտարարել, ես էլ ինչ անեմ, ես գերագույն հրամանատար չեմ եղել։ Չէ, այդպես չէ, ինքը գերագույն հրամանատար, ուրեմն պատերազմի նախորեն ինքն է եղել պատասխանատուն։ Հիմա հարց, ինչու է անձնակազմը զոհվել եւ զինտեխնիկա ոչնչացված զորամասը, ով է դրա պատասխանատուն, թիվում եք ինքը։ Երբ որ ստուգեն, հաշվեն, թե ինչքան անձնակազմ ու տեխնիկա ինքը կորցրել, այդ բոլորի արյունը իր վզով է, կորուսները իր վզով, առաջին հերթին իր։ Ինքը ոչ միայն դրա թիմ 1 պատասխանատուն, այլև թիմ 1 մեղավորն է։ Հիշում եք այդ հայտնի խոսքը, հա, ես պատասխանատուն, բայց ասում ա, ով ասում, որ մեղավոր։ Այս առումով ես լուրջ բաներ չեմ ասում։ Այլ դրվագներ չեմ ասում, ինքն է մեղավոր։ Պարոն Հապետյան, իսկ դասեր քաղել ենք այս պատերազմից, հա, հիմա նորից պատերազմական, այսպես ասած, իրադրության ընթառաջ ենք գտնվում, ինչու ոչ, եւ պաշտպանության նախարարությունը օրինակ հիմա զբաղված է նախաձեռնությամբ, որ 100 000 դրամով վարչական տուգանք են սահմանել այն անձանց նկատմամբ, ովքեր ծառայության մեջ չգտնվելով կրում են զինվորական համազգեստի։ Եվ գիտեք, հա, հիմնականում ազատամարտիկներն են, ովքեր հաճախ զինվորական համազգեստով հանդես են գալիս։ Ինչ կասեք այս նախաձեռնության մասին։ Ես ամբողջովին կողմ եմ կառավարության ցանկացած որոշում, որտեղ մարտի օր առաջ
արտանան իրավիճակը ճիշտ գնահատեն, թե ինչ ասել է այսօրվա Փաշինյան Նիկոլի կառավարությունը։ Առավելագույն, օրինակ, որոշում դիտունեն, որ կենտրոնում օրը պետք է կես ժամ շնչեն եւ 5 րոպե արտաշնչեն կամ հակառակը։ Դե կամաց-կամաց ասում ենք դրան ժամը 7-ին քաղաքապետը պետք է արտնացնի բոլորը։ Ասում եմ, ցանկացած նման որոշում մոտեցնում է այս իշխանությունների վերջը։ Ամեն աբսուրդ իրավիճակից չելնող, մեր իրավիճակը, խնդիրները, խնդիրները չլուծող ցանկացած որոշում մարդկանց մոտ դերևս նրանց մոտ, ովքեր որ ինչպես ասում են, ներքին մեղայական չունեն, թե որտեղ են հայտնվել, հա, ընտրելով Փաշինյան Նիկոլին եւ իր կուսակցությանը։ Բայց ամեն աստծո այդ մարդկանց թվականը Փաշինյան պաշտպանող պակասում է, փաստավոր պակասում է, հասկանում եք, չէ՞։ Եվ ոքան նման հիմար եւ աբսուրդ որոշումներ ընդունել, այդքան իրանց վերջը ժամ առաջ մոտենում է։ Բայց ես վերջերս ես չգիտեմ այնտեղ ոնց է եղել, ինչ է եղել, սկսել են այդ ձերբակալվածներին բաց թողել։ Այդ հեշտ լավ չէ։ Մի կողմից լավ է։ Լարվածությունը փորձում են թույլատրել։ Այո, այդ մի կողմից լավ է, ես կարծում եմ Փաշյան Նիկոլի թիմը հասկացել է, որ եթե այս լարումները լինեն, ապա Սասնա ծռեր կոչվող կառույցի իրենց համախոհների համար բավականին պարարտող է այս իշխանություններին դյուրին կերպով, եթե Միացյալ Նահանգները, ես դրա մասին ասել եմ մի 2-3 շաբաթ առաջ, այդ Ջիրայ Սեփիլյանը որ խոսում էր, մտնենք բանտերից մեր տղաներին ազատենք, բան, իսկ այդ բանով չէլ, դեոզուրով չէլ մտնելու, զենքով են մտնելու ազատը։ Այս եթերով էլ ասի, որ Փաշյան, իսկ այդ մարդկանց ոչ միայն իրենց ընկերներին, հա, շատերին կազատեն, հետո կգան ազատության հրապարակ, ուսներին դրած, հետո կառավարության շենք ու դու ճողոպրելու ես։ Լուծում, ժամ առաջ այդ մարդկանց թող, թող, բոլորին, ոսի ուսերին դրվող մարդ չլինի։ Այստեղ կարող են լինել նաև ստվերային պայմանավորվածությունների լարվածությունը թույլացնելու հետ կապված, թե Նիկոլ Փաշինյանը ո՞ւմ է պայմանավորված։ Ընդդիմության հետ։ Չէ, ընդդիմությունը ասելով ո՞վ է, եթե դից վերցնենք, ասենք այսօր հայտան ներկայացել դիմադրության շարժումն է, չէ՞, ես չեմ կարծում, որտեղ էս անդամների ոչ բոլորն են դիմադրության շարժման անդամ, այդպես չի։ Ճիշտ է, հիմա ոնց որ քաղաքական բանտարկյալ, այսպես ասենք, գորակը, որ տրվում է այդտեղ, բայց ոչ բոլորն են դիմադրության շարժման համախոհ, հա, ես հստաբար եմ ասում, էլի։ Եվ հետաբար, ասենք, այստեղ ճիշտ է անում Փաշինյան Նիկոլը, որ թողում է, որ լիցքաթափում է, այստեղ ճիշտ է, էլի, բայց իրենց վերջը մոտեցնելու ժամանակ ինքը ձգում է ճիշտ քայլերով։ Հիմա միգուցե եւ պետության շահից ելնելով ճիշտ է, որ ինքը իսկապես թողի։ Պարոն Ապետյան, բայց Նիկոլ Փաշինյանը ունի շատ ուժեղ աջակից, Ադրբեջանի ԱԱՑ-ն ասել է, որ կոնկրետ իրենք են զբաղվելու Հայաստանում ընդդիմությամբ, հա։ Ինչ կասեք այս մասին, թերևս դժվար է հիշել որևէ դեպք, որ ԱԱՑ-ն Դայլայինս ինձ ուրախացնում, այսինքն երբ որ մեր ոչ բարեկամ երկրի կարևորագույն կառույցի ղեկավարը հիմարություններ է դուրս տալիս, դա էֆորիայից է գալիս։ Ցավոք սրտի Ալիևը դեռևս այդ վիճակում չի, ցավոք սրտի։ Ես կուզենայի, որ Ալիևը ես այդ սխալներ անում։ Ինչ հնշակում ԱԱՑ-ն զբաղվի ընդդիմությամբ։ Այսինքն առնվազն ոչ պրոֆեսիոնալ բանա կեցված կա։ Երկրորդ, ինքը խառնում է այլ պետության ներքին գործերին եւ դրա մասին, իսկ ընդդիմությունը հայաստանյան, դա հայաստանի քաղաքացիներն են, չէ՞։ Իսկ ինքը ասում է, հայաստանի քաղաքացիներով կզբաղվեմ։ Իշխանությունները ցարզականք չկա, չէ՞։ Ես չեմ ասում, հարգարժան Ադրբեջանից, եթե ձեր հետ, այսպես ասենք, որոշակի ոչ բարեկամական հարաբերություն մեջ ենք, բայց դուք խառնում եք մեր երկրի ներքին գործերին, ասենք Փաշյան Նիկոլի բանը, գրպանի գրպանում մարդու իրավունք կոչվածը, կարող է, չէ՞, տարբեր ազգաներ, եվրոպական երկրներ, մարդու իրավունքներ պաշտպան դեսպանատրաս, ես ինչ են ասում։ Իսկ ոնց կարա ինքը այդ անձը, այդ ազգի տնօրենը ինքը շտլուրջ բաստողը մարը, բայց ինքը քարոշչական իմաստով է ասել, ուզում ասի Հայաստանում տեր ու տնօրենը մենք ենք, Փաշյանի ոնց ասենք, ինքը սենց կանի, հա, այդ մեծամտությունից է գալիս, հա, լոպազությունից, էֆորիայի մեջ է, դա լավ է մեզ համար, երբ որ մեր հակառակորդը սենց հիմար վիճակներում է հայտնում, մեր համար որոշակի շանսեր են բացվում։ Սթափ, սառը, ճիշտ ժամանակին, այսպես ասենք, որոշումներ կայացնելու, բայց այնտեղ այդ էֆորիան կա։
Հանրապետյան, վերջը եկավ նաև Վրաստանի նախկին նախագահ Սաակաշվիլի ու նրա փաստաբանը հայտարարեց, որ նա քաղաքականությունից այլևս դուրս է գալիս, հա, իսկ Սերբիայի նախագահի կուսակցության լիդերներից Ջակունովիչը ասել է, թե Սերբիան հարկադրված է դենացիֆիկացիա սկսել Բալկաններում։ Ինչ է սա նշանակում եւ արդյոք այս զարգացումները պատահական են թե ոչ եւ ինչ ազդեցություն ու հետևանք են ունենալու նաեւ Հայաստանի վրա։ Սա ընդհանուր այդ մեծ սցենարի էլեմենտն է։ Մեծ սցենարը նրանք, ովքեր որ քաղաքականության զբաղվում են, բայց գոնե սիրողական մակարդակով հասկանան, որ 1991 թվականից առաջին անգամ երկիր մոլորակի վրա մեկ պետությունն է, որ իշխում է բոլորը, մեկ գերտելություն։ Հնում այդ գերտելության անվանումը մետրոպոլիա էր։ Մինչև 45 թվականի Պոզնամի կոնֆերանսի ստորագրումից հետո մինչև 91-ին երկու մետրոպոլիա կար, խորհրդային միություն միացել նահանգը, իրանք իրենց դաշնակիցները, ու 91-ին խորհրդային միությունը պարտվեց։ Եվ ըստ այդը հիմա Ռուսաստանը ռազմական առումով ուժեղ է, կառավարման առումով թիմ կա, հա, ղեկավար կա, կարողացան, այդ ազգը այդ առումով ունիկալ է, սա առաջին դեպքը, սա չորրորդ դեպքն է լուրջ, երբ որ այդ երկիրը իշխում են օտարը, ինքը կամքա դրսում կարողանում է այդ գրաված վիճակից դուրս գա։ Եվ հիմա գնումա պրոցես, Ռուսաստանը իր դաշնակիցներով, իսկ շատ շատերը չեն ուզում Ամերիկային ուղակի տուրք տալ, հարկ են տալիս, դայն, որպես պարտված երկիր, ներառ Ռուսաստան, ներառ նաև մենք, Հայաստանը, Ռուսաստանն ամբոստացել է, ասում է բազմաբևեր աշխարհ, այս պրոցեսն է գնում, եւ հետեաբար Միացյալ Նահանգների թիմի մեկ խնդիրը Ռուսաստանին ցանկացած տեղ իր եւ իր դաշնակիցներին հարվածելն է, ու ակնհայտ է։ Արևելքում Արևմուտքի թիմի մեկ գործիքը բոլոր առումներով Թուրքիան է։ Իհարկե, այնտեղ կա Պակիստան, հա, որտեղ իշխանափոխություն արեց, հեղաշրջում արեց, որ հրամաններ լավ կատարի, ոնց որ նախորդը լավ չէր կատարում, խաղեր տալիս Չինաստանի հետ, այսպես ասենք, Հնդկաստանի հետ, փոխեց։ Հիմա Արևմուտքում որ գալիս են սերբերը, շատ բնական դաշնակից են, հաշվառելով որ եւ ուղափար քրիստոնյա են, եւ Արևմուտքից դուժել են, ՆԱՏՕ-ն այդ երկիրը գրավել է, Հարավսլավիան մասնատել է, ղեկավարները բանտում են, մեկը մահացավ, երկուսը, երեքը դեռևս ցմահ նստած են, եւ սերբերը պոտենցիալ առումով իրանք հակա արևմտյան ուղղվածության դաշտում են, եւ Ռուսաստանի համար Արևմուտքը խնդիր է ստեղծում նաեւ այդտեղ, այսինքն մի օջախ այն կբացում, հրդե։ Հիմա այդ հրդե թե ինչքան կբոցավարվի, ես դժվարում եմ ասել, եթե այդպես խնդիր կա ճակատ բացել, եւ ես չեմ բացառում, որ իսկապես լուրջ ճակատ բացվի, այսինքն մի կողմից Կոսովային մուսուլմաններ, թուրք էթնոսի հետ կապված ալբանացիները մեծ հաշվով, դա Կովկասյան Ալբանիա հետ կապ չունի, այդ Ալբանիա անունը, հա, այդպես վերցնենք, եւ տեսականորեն ես չեմ բացառում, որտեղ լուրջ ռազմական գործողություն, այսինքն Սերբիային ներքաշեն, որովհետև Ռուսաստանը խնդիրներ ունենա, ինքը հետեր այդքան էլ ուժեղ չի։ Իդեպ Ռուսաստանը այստեղ շատ ավելի ուժեղ է, գիտեք ինչի համար, Հայաստանում, որտեղ ունի պայմանագրային պարտավորություններ, իսկ աշխարհը չի կարող այդ պայմանագիրը անտեսել, Թուրքիան, Ադրբեջանը չեն կարող անտեսել։ Հայաստանը գտնում է Ռուսաստանի ատոմային անձրևանության ներքո, եթե այդպես խնդիր լինի, որ այս տարածքը գրավի Ադրբեջան Քանի կամ Թուրքիայի կողմից ոչնչացվի, իրավունք է վերապահվում, իսկ Ռուսաստանը այսօր մի վիճակում է, որ ինքը կարող է իրեն օրենքով եւ իրավունքով եւ պայմանագրով վերապահված կետերը կատարի։ Այդ առումով մենք շատ ավելի ուժեղ վիճակում ենք, քան սերբերը։ Եվ այդտեղ թույլ տեղ են գտել, ի դեպ ասեմ, հարվածելու համար թույլ տեղ է։ Եվ պատկերացեք, Բախումներ, մի կողմից Կոսովը, հետո Կոսովն ոնց որ Սերբիայի Արցախը լիներ, իրանց բնորաններից մեկն է, էլի, Սերբ ժողովուրդը դա է ձևավորել։ Ես չասեմ, մեր մոտ Արցախում են ձևավորել, բայց Արցախը եւս բնորաններից մեկն է։ Հիմա մի կողմից Կոսովոն, այնտեղ գալիս է արդեն Ալբանիան, հետո այսպես Եվրոպայում բանա Իսլամ Սունի արմատականները, իսկ միլիոններով կան սառեցված օջախներ, բջիջներ, հա, Եվրոպայում։ Եվ ասենք Սերբերի վրա համատարած 4 կողմի հարձակում։ Հիմա Ռուսաստանի կեցվածքը որն է լինելու։ Հետաքրքիր չէ, այսինքն այդ առումով Սերբերը հույս իրենց վրա են դնում, բայց միաժամանակ ակնկալելով օժանդակություն, եւ օժանդակող Ռուսաստանն է։ Այս առումով ճակատ բացելու առումով, այո, դա Ռուսաստանը մա երկրորդ ճակատ կարող է հասնել, եւ այդ
Սերբի ասածը իրականությունից այդքան հեռու չի։ Եթե այն անուն ՆԱՏՕ-ն որոշել է, որ Ռուսաստանն նաև եվրոպական մասում մեկ ուղղությամբ էլ հարված խփի, ես չօրինակ չեմ բացառում, մի ուղղությունն էլ կա՝ Ռումինիա, Մոլդովա և Մերզդնեստր։ Մերզդնեստրը գիտենք, որ չի ենթարկվում Մոլդովային, որը շրջափակման մեջ է, մի կողմից Մոլդովիա, մյուս կողմից Ուկրաինայի, հա՞, այսինքն կարողտեղը ճակատ բացվի։ Եվ այդ առումով, որքան այդ փոքր կամ մեծ ճակատները Ռուսաստանի համար բացվում են, այդքան խնդիրներ շատ ալինում։ Մենք կարողանալու ենք այս աշխարհափոխական հրդեհներից զերծ մնալ, թե այսպես ասած նետվելու ենք այդ կրակների մեջ։ Եթե ասեք մենք ով ա, Հայաստանը իհարկե, Հայաստանը սուբյեկտ չէ, այսպես որոշումները հրդեհի մեջ վարվելու, չվարվելու, հրշեջ մեքենաներ ունենալու եւ այլն, որոշումները կայացում է Հայաստանի իշխանությունները, ոչ ես, ոչ դու։ Իրենք են կայացնում։ Ասենք իրենք, եթե խնդիր են դրել, որ ենթադրենք Հայաստանի շտարակ դի վերազինվի բանակը, հա, նոր տեխնիկա, մասնագետներ վերապատրաստվեն, համատարած զորավարժություն, այն ինչ որ ես ասում, սա արվում է Ադրբեջանի Թուրքիայի հետ։ Հիմա մեզ մոտ ցենզ ու չկա։ Ուտուշ խնուշա։ Եվ ինչ որ հիմարություններ, ինչ որ ֆիլմեր են նկարում, հետո ինչ որ մեկի նկարն են գցում, այս բոլորը սպիտակ աղմուկ կա տեղեկատվական պատերազմը, այսինքն մարդկանց ուշադրությունը շեղել հիմնական կարևորագույն խնդիրներից։ Իսկ կարևորագույն խնդիրը մեր անտանգությունն է։ Իհարկե Ռուսաստանը ունի պայմանագրային պարտավորություններ Հայաստանի հանդեպ, բայց մեր երկիրը առաջնորդին մենք պաշտպանենք։ Մեր խնդիրն է դա։ Իսկ մեր խնդիրը ասելով, այդ իշխանությունները պետք է որոշում կայացնեն, ոչ թե ասենք պարքիվա վճաներ աջ ու ձախ ոստիկանական համակարգի վանի, այլն այլ բանակ։ Բանակի համար մարդիկ, որոնք որ այդ ամեն ինչը հասկանում են, ունեն փորձառություն, ունեն գիտելիք, ունեն կրթություն եւ ունեն կամք այդ ամենը ստեղծելու։ Հիմա նայեք, նորանշանակ պաշտպանության նախարար, Պապիկյան Սուրոն ուր պաշտպանության նախարար, հազիվ հանել այն նախարարության ինչ որ տարածներ, շենքեր կար, աջ ու ձախ աջուրդի բիզնես, այդ ավանում, չգիտեմ, Դավիթ բեկ բանու Պողոտայում դեռ լավ տարածներ կար, էլ ժամանակին Վազգենը եւ ոչ միայն Վազգենը, Սարգսյանը տարածները այլ նպատակների համար էին ծախել, ոչ թե ասենք սրանք բանելի կոպեկներով առնեն, հետո ռուբլիով ծախեն, դա շատ թանկ էլ, մի 10-20-50 անգամ օգուտ տարի։ Հիմնաս Պապիկյան Սուրոն ինչ իր առաջ Փաշինյան Նիկոլ ինչ խնդիր ա դրել, կամ ասենք շտաբի պետը նշանակել, հա, ասենք չեմ ուզում հիմա այդպես գնահատականներ տալ, թեև դա պետք լինի շատ խիստ էլ կարամ ասել։ Երկիրը չի պատրաստվում պատերազմ, իսկ երկիրը, որը որ մի քանի ճշնամի կողքը ամեն հարմար առիթ են սպասում, որ մտնեն, գրավեն, նվաճեն, թալանեն, ավերեն եւ այլն եւ այլն, եւ այդ երկիրը չի պատրաստվում։ Գիտեք, որ ասենք հիմա ձեզ փորձեք դրել Ռուսաստանի, ասենք, ղեկավարության կամ միջին օղակ, միջին շերտի տեղը, ասենք լավ, ինչքան կարան ռուսը գա այս տարածքի համար զոհի, հետաքրքիր է էլի։ Եթե ես եմ զոհում, դու ինչ գործ ունես այդտեղ։ Եթե ես հողը ես եմ պահանջի, հայրը ինչ գործ ունի այստեղ։ Չէ, դրաբանական է, չէ։ Էլեք ճամփուկներ հետ կապեք, գնացեք, եթե ես տարածքը չեք պահում, ես գամ պահեմ իմ զավակը, կզովի իմ դուստրը, կզովի, բայց ես գիտեմ, որ գինը որն առնելու, ես տարածքը իմն առնելու։ Բայց եթե դու չես ուզում պաշտպանես այս տարածքը, չես ուզում պատրաստվես պաշտպանության, նույնիսկ ասում եմ, ինքը քեզ կարող է օգնի, բայց այդ օկցիան մեջ ինքն արհամարանք կա, որ շատ բնական է այդ արհամարանքը։ Ո՞նց կարա ժողովրդի ընտրի ղեկավար, կառավարիչներ, որոնք կամ գործակալ են, եւ ենթադրենք գործակալ չեն, հակառակորդ չեն, թշնամի չեն, դավաճան չեն, վատ կառավարիչ են, հա, այսպես որոշ քաղաքական գործիչներ ասում են, վատ կառավարիչ են, ընդունենք, ես էլ եմ այդպես ասում, վատ կառավարիչ են, բայց այդ վատ կառավարման հետևանքով երկիրը պատրաստ չի արտաքին ագրեսիան դիմագրավելու, փաստը դա։ Պատերազմից քիչքան ժամանակ անցել, 20 թվականի նոյեմբեր։ Հիմա շուտով մոտենում ենք 22-ի նոյեմբեր, 2 տարի։ Բայց 2 տարվա մեջ, եթե բանակ ուզենալ ինտենսիվ վերակազմավորվի եւ այլն, հսկայական բաներ կան, նույն իշխանությունն է, չէ՞, Փաշյան Նիկոլ իշխանությունն է։ Ինչ արել։ Իսկ որ ասեն, բա Նահապետյան Հայկը ո՞նց է գնահատվի, շատ մի բաց ցուցի չկա։ Ոչ էլ գաղտնիք եմ տիրապետում, ցանկությունը չունեմ, որտեղ իրավունք է չունեմ ռազմական, պետական, ծառայական գաղտնիքի տիրապետել։ Գնահատման չափանիշը հետևյալն է, երբ որ
կորցրած անձնակազմ, որ Ադրբեջանն էր կորցնել, պատերազմի ժամանակ մենք ունենք, չէ՞։ Այդ անձնակազմը նաև անձնակազմի նաև մասնագետներ են, նաև տեխնիկա է։ Այդ ամեն ինչը համալրել եւ հետո բերել որոշակի արմով պոտենցիալ մարտական վիճակի մարտի դաշտ մտնելուց առաջ, դա արմա զորավարժություններով, այսպես ասենք, ցուցիչ զորավարժություններն այ եւ իր թվականակը։ Դե հիմա դրեք համատեք, գոնե Ադրբեջանի բաց աղբյուրներն էս, որ իրանք արմեն հատուկ նշանակության ստորաբաժանումների եւ լուրջ տեխնիկայի զորավարժություններ բզրա մասին չեն ասում, այդ մենք որոշ դրսի աղբյուր, բաց կիսաբաց աղբյուրներով մենք գիտենք, բայց այն ինչ որ բաց են ասում, դրեք բաց մեր ու իրանցը, ու դու կտեսնեք, որ մեր մոտ ուտուշ խմուշ այն մարդիկ պատերազմի են պատրաստում, նվաճելու են պատրաստում, սա է ցուցիչը, որ ասեմ ոնց գնահատեցիք Պապիկյան Սուրոն լավ նախարարա, թե վատ նախարարա, Փաշտյան Նիկոլը հետևություններ արել է պարտությունից հետո երկիրը պաշտպանելու, թե չի արել, հետևություններ ակնհայտ է, զորավարժությունների քանակը, զորավարժությունների տեսակը, ներգրաված անձնակազմի, ներգրաված զինտեխնիկա, այս ամեն ինչն են ցուցիչներ։ Հիմա դրեք մերը նայեք, ու կտեսնեք տակը բան չկա։ Ես դրա համար եմ ասում, վտանգը մեր մոտ գնալով մեծանում է մեր անպատրաստ լինելու հետևանքով։ Երբ որ դու պատրաստ ես, բնականաբար Ռուսաստանը իր դաշնակցային պարտավորությունները կատարում է եւ Ադրբեջանի մտքի ծայրով անգամ չի անցնի, որովհետեւ գիտի խնդիրներ կունենա։ Իսկ այսպես ինքը սպասում է հարմար պահի, շանսիա ինքը սպասում։ Մի քանի օրով այդպես մի հատ թեթև մտնեն, պատտվեն, դուրս գան, բան չթողեն։ Իրան գիտեն, որ չեն կարա վերցնեն ու պահեն։ Կամ կարող են մտնել ու հսկողություն սահմանել քո որոշ շրջանների վրա, ոնց որ ենթադրենք մենք Արցախի ինքնապաշտպանական ուժերը 94-ից մինչև 2020-ը անում են, չէ՞, բան։ Իսկ դե Ադրբեջանը չանի, որ այդ ինչ, իսկ հաղթողի իրավունքով, ուժերի իրավունքով կարա անի։ Այդ գնա այսքան ուզում ես լացուկոստի, որս այդ բանը չլինի, պետք է երկիրը պատրաստ լինի պաշտպանելու։ Իսկ այս իշխանությունները արդյոք բավարար չափով բերում են այդ վիճակին։ Ես ասում եմ ոչ, ասում եմ ինչպես, մեկ կրիտերիա՝ զորավարությունների քանակը, ներգրաված անձնակազմ քանակը, զինտեխնիկայի քանակը եւ տեսակը։ Դրեք համատեք Ադրբեջանին ու կտեսնեք, որ ի համատ իրենց մեր մոտ համարյա բան չի արվում, այսինքն երկիրը անպատրաստ է։ Հավանաբար Փաշյան Նիկոլը մտածում է, դե եթե Ադրբեջանը հարձակվեց, մենք արագ կդիմենք Հապկին, բայց այս անգամի գուցե ճիշտ հոդվածով, ոչ թե 4-րդ, այլ 2-րդ հոդվածով, ռուս զինվորները, ղազախ զինվորները, բելարուս զինվորները, Հապկ անդամ երկրը, տաջիկ զինվորները կգան, մեզ համար կկռվեն, իսկ մենք ուտուշ խմուշ, այդպես իրանց համար հաց, բան։ Այս վիճակում, նորից եմ ասում, մեր դաշնակիցները վերաբերումքը զուտ մարդկային առումով, այդքան էլ դրական չի մեր հանդեպ, ասում են դուք չեք հասկանում ես ամեն ինչ, լավ, ինչքան կարելի է ձեզ ասել, 20 թվականի սեպտեմբերի 1-ին մեզ հուշեցին, որ պատերազմ ալնելու, զորավարությունների պլան տվեցին, որը մոտապես նույնն էր, ինչ որ եղավ պատերազմում, ինչ արեցին, որ 26-օր Ռուսաստանի դաշնությունը կարող էր, եթե Հայաստանի ղեկավարությունը ճիշտ որոշում կայացներ, այդ պատերազմը կանխարգելել, 26-օր ժամանակ ուներ։ Դա բաց փաստաթուղթ է, համացանցում կարող են նայել անվտանգության խորհրդի կառույցները, Ռուսաստան-Հայաստան։ Դա բաց էր, ցավոք ոչինչ չարվեց, ցավոք, այսինքն այդ պատերազմը ռեալ կարելի էր կանխարգելել, սա էլ երկրորդ իմ, այսպես ասենք, հերրական մեղադրանքը Փաշինյան Նիկոլին, առաջինը ես ասեցի, չէ՞, դա փաստակված է, այդ կրուտիտները չի օգնի, այդ զոհերը եւ կորուստը տեխնիկայի դա փաստ է, երկրորդը սա էլ է փաստենի չորիս ասում, այդ տեղեկանքն էլ է բաց, այդ զորավարությունների պլանը, բացեք նայեք, անգամ 2000 ահաբեկիչների Սիրիայից, Թուրքիայով Ադրբեջան անգամ բնակավայրերն են նշած, թե ոնց է, որտեղ եկել են եւ ինչ խնդիր տիլուց են, անգամ դա կա, ինչ արեց 26-օր Հայաստանի իշխանությունները, փաստացի ոչինչ, փաստացի, ավելին կարող են օրինակ կանխարգելի չարված հասցնել 1-2 տեղ Ադրբեջանի, եւ Ադրբեջանը նման վարվել ասել, դու ես առաջինը հարվածել, մենք էլ պատասխանել ենք, բայց ենք անխարգելի չէ, ինքան էական լիներ հարվածը, որ Ադրբեջանը չփորձեր պատերազմը, ինչու չարվեց, չարվեց, իսկ Ադրբեջանը առնվազն 2-3 տենց խոցելի տեղեր ուներ, ինչու չարվեց, Փաշինյան Նիկոլին կարելի արցնել, կամ վախկոտ անձնավորություն է, տենց ֆորս մաժորային վիճակների մեջ չի մտնում, կամ ազդեցության գործակալ, կամ գործակալ, այդքան բան։ Հուսանք, որ սթափեցնող կլինի այս հարցազրույցը նաև իշխանության համար, նաև բոլորի համար։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։
Ես եմ նշում ակնհայտ։